Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, բարի գալուս TATV հեռուստաընկերություն առաջին ծրագիրը մեկնարկում է, մենք շատ բարձր տրամադրությամբ ձեզ ողջունում ենք, լավ օր ենք մաղթում եւ առաջարկում ենք առաջիկա 2 ժամը հագեցած ու հետաքրքիր եթեր։ Ողջույն։ Ողջույն Սոնա ջան, ողջույն մեր շատ սիրելի հեռուստադիտողին, սիրելիներս, արթնացեք, բարի առավոտ ձեզ, բարի արև ձեզ, ջերմագին բարևներ, բոլորիդ ամբողջ աշխարհի հայությանը, սիրելիներս, միացեք առաջին ծրագրին, ինչպես միշտ մեզ մոտ հետաքրքիր է լինելու, հագեցած եթեր է լինելու, զրույցներ, խոսակցություններ, թեմաներ, հետաքրքիր նորություններ, այնպես որ չփոխեք ալիքը։ Այո, մի նայեք, որ քիչ մարդ ենք տաղավարում, նույնքան հետաքրքիր եթեր ենք խոստանում, ինչպես մեր յուրաքանչյուր օրը եւ հիշեցնեմ, որ այսօր հոկտեմբերի 21-ն է, օրը 5 շաբթի, հանգստյան օրերին մնաց ընդամենը 1 օր եւ այս պահին առաջարկում եմ մեր տրամադրությունը բարձրացնենք որակյալ երաժշտությամբ, վայելենք Հայկոյի ամենաերկի տեսահոլովակը, այնուհետեւ վերադառնանք ու շարունակենք։ Բարի լույս ևս մեկ անգամ սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք առաջին ծրագիրը արդեն Խոհանոցից։ Ադրինեի հետ տեղափոխվել ենք մեր ամենասիրելի վայրերից մեկը եւ պատրաստվում ենք եւ ներկայացնել օրվա բաղադրատոմսը եւ իհարկե մեր հավատարիմ գործընկերներին։ Այո, ես էլ եմ միանում ջերմագին ողջույններին եւս մեկ անգամ բարի առավոտ եւ բարի արև սիրելի հեռուստադիտող։ Մենք Խոհանոցում ենք, այո, հենց հիմա կսկսենք ներկայացնել մեր գործընկերներին, որպեսզի դուք էլ տեղեկացված լինեք եւ այն մթերքներից, որ մենք ենք օգտվում, դուք էլ փորձեք օգտվել այդ մթերքներից։ Քիչ ավելի ուշ արդեն կներկայացնենք օրվա բաղադրատոմսը։ Սկսենք Կոկո ապրանքանիշի հավկիթներից, նրանք մշտապես թարմ են, շատ սննդարար են, տարբերվում են իրենց յուրօրինակ դիզայնի շնորհիվ, կարող եք գտնել լավագույն մարքետներում։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Այո, մենք էլ մշտապես մեր նախաճաշը փորձում ենք սկսել հենց հավկիթի միջոցով պատրաստված որևիցե համեղ ուտեստից, այնպես որ ձեզ էլ խորհուրդ ենք տալիս հենց նույնը։ Եվ իհարկե մեր տաղավարում այս առատությունը ապահովել է Mr. Isle ընկերությունը, որը ներկայացնում է մի քանի ապրանքանիշ։ Մենք այստեղ ունենք Mistral տարբերակը, ապրանքանիշը, որը ներկայացնում է հատիկեղեն, մենք ունենք բրնձի լայն տեսականի, այնտեղ կա ժասմինի համով բրինձ, սուր բրինձ, կլոր բրինձ, սև բրինձ ունենք, կարմիր բրինձ ունենք, բազմաթիվ տեսականի բրնձի, ունենք հնդկաձավար, ունենք շագանակագույն շաքարավազ նաև, որը շատ օրգանիկ է եւ Խոհանոցում շատ անհրաժեշտ է, որպեսզի մշտապես ունենանք այն, փորձենք սպիտակ շաքարավազի լցնել հենց այդ շաքարավազով, որովհետև ամեն դեպքում օրգանիկը ավելի ճիշտ է եւ ավելի օգտակար մեր օրգանիզմի համար։ Եվ իհարկե ունենք յասնասոլնշկը նախաճաշի տարբերակները, որոնք տեսակ համեր մեր տաղավարում կան, որոնք վարսակի փաթիլներ են եւ մշտապես մեր նախաճաշի ընկերն են այլևս դարձել, որովհետեւ միշտ առավոտները սկսում ենք հենց այդ նախաճաշով։ Մենք ունենք 1 հոգու համար նախատեսված նախաճաշի տարբերակ վարսակի փաթիլներ, որոնք այսպիսինն են մրգային հավելումներով, դրանք խնձորի, սալորաչրի, ծիրանի, ելակի, բազմաթիվ հատապտուղների տեսականի շատ համեղ նախաճաշի տարբերակ են։ Ունենք կատնային հավելումներով, ունենք մարզվող մարդկանց համար հատուկ նախատեսված այս տուփերով նախաճաշեր, այնպես որ խորհուրդ ենք տալիս եւ իհարկե բալիկների համար չմոռանանք դա էլ նշել, որ բալիկներին անպայման պետք է նախաճաշ ուրեմն պատրաստել հենց այս տարբերակներով, որոնք շատ համեղ են։ Եվ կաթով իրենց դեպքում, որպեսզի ավելի օգտակար իմիջիալոց հավելենք, որ այս նախաճաշը կարող եք պատրաստել թե եռացրած ջրով, թե կաթով եւ թե եթե ուզում եք շատ էկզոտիկ այսպես հագեցնող նախաճաշ ունենալ, ապա կոկոսի կաթով։ Շատ համեղ է ստացվում։ Եվ իհարկե Ադրինեի ամենասիրելի հատվածը մեր Խոհանոցում համերի մի ամբողջ զամբյուղ, որը իհարկե առաջարկում է Լավկա ապրանքանիշը։ Դուք տեսնում եք մեր զամբյուղը այս պահին, որտեղ բազմաթիվ համեմունքներ են, որոնք պարբերաբար մենք օգտագործում ենք մեր օրվա բաղադրատոմսերում։
Այո, դու իրավացի ես եւ այդ զամբյուղում չկա որևիցե համեմունք, որը անհրաժեշտ լինի եւ մենք չգտնենք։ Լավ կան բոլոր համեմունքները ունի, խանութից կարող եք գտնել ձեր նախընտրած համեմունքը եւ վստահեցնում եմ շատ գոհ կմնաք։ Եվ իհարկե մենք ունենք Սենսոյա պրանքանիշի շատ համեղ սոուսներ, ֆունչոզաներ, որոնք կարող եք գտնել տարբեր համերի եւ կծու, եւ քաղցր, եւ նրբահամ, այսինքն ամբողջ ընտանիքի համար, ինչ համել նախընտրեք, վստահ եմ այս ապրանքանիշի սոուսներում կարող եք գտնել։ Այո, դու իրավացի ես, ունենք բրնձի քացախ, ունենք սոյայի սոուսների լայն տեսականի էլի, այնտեղ կա թեթև տարբերակը, սուշիների համար կա ավելի թունդ տարբերակ, այնպես որ կարող եք հանգիստ գտնել եւ այն լապշաները, շատ համեղ լապշաների եւ օգտակար բրնձից պատրաստված լապշաները, ֆունչոզա, որոնք շատ էլի համեղ են եւ իմիջիայլոց այսօր մեր բաղադրատոմսի մեջ լինելու է հենց ուրեմն մեր ապրանքանիշից ներկայացվող լապշայի տարբերակ, ահա ես նախընտրում եմ պատրաստել այսօր Չնայած մենք ունենք թե ուրեմն բրնձե լապշան, թե ունենք այստեղ հավկիթով պատրաստված լապշան, մենք կընտրենք, որը այսօր կպատրաստենք, բայց ամեն դեպքում այս երկուսից մեկը այսօր պատրաստելու ենք հաստատ։ Հիմա սրա կողքին հավելեմ օրվա բաղադրատոմսը, ինչ ենք այսօր պատրաստելու։ Սիրելիներս, այսօր պատրաստելու ենք տաքուտեստ, որը պատրաստվելու է ջեռոցում, չնայած կողքին գազօջախին կխաշենք նաև լապշան։ Եթե օգտագործեմ սիրելիներս բրնձի լապշան, ապա պարզապես այնտեղ կլցնեմ եռացրած ջուր եւ կթողնեմ կողքի վրա, չեմ խաշի։ Եթե օգտագործեմ հավկիթով տարբերակը, ապա անպայման կխաշենք։ Դա ես ընթացքում կորոշեմ։ Իսկ այն սոուսը, այն միջուկը, որ մեզ անհրաժեշտ է, հիմա ասեմ, թե դրա համար ինչ բաղադրիչներ են պետք։ Մեզ պետք է լինելու սունկ, պետք է լինելու ուրեմն թթվասեր եւ սերուցք, բարձր յուղայնությամբ սերուցք, իսկ ամենավերջում պանիր։ Այս ամբողջը ես կտապակեմ սունկը, վրան կավելացնեմ սերուցքը եւ թթվասերը, ապա տեղադրելով համապատասխան տարայի մեջ, որը ջեռոցում է պատրաստվելու, վրան վերջում կավելացնենք պանիրը եւ այդպես կտեղափոխենք ջեռոց։ Իսկ ամենավերջում արդեն այդ սոուսը կլցնենք մեր լապշայի վրա եւ կճաշակենք։ Այնպես որ ուտեստը շատ համեղ ու հագեցնող է լինելու։ Կարող եմ ասել, որ կարող է լինել մի փոքր ավելի ուշ ժամի համար նախատեսված սա ուտեստ, դե չասեմ շատ ընթրիք, բայց ասենք օրվա երկրորդ կեսին 5-ի կողմերը, 6-ի կողմերը կարելի է այս ուտեստը ճաշակել եւ հետո արդեն ավելի ուշ մի թեթև բանջարեղենային աղցան այնուհետև գնաք քնելու, որպեսզի ամեն դեպքում ծանր օրգանիզմով չպարկեք քնելու։ Սկսենք։ Ես էլ եմ առաջարկում մի փոքր օգնել քեզ, հնարավորություն ինչ կկարողանամ անել։ Այո, Սոնա ջան, ես առաջարկում եմ այսօր ես սովորաբար չեմ անում դա, սնկի կեղևը չեմ մաքրում ընդհանրապես, չեմ մաքրում։ Բայց այսօր այո, բացառություն ենք անում, քանի որ ամբողջովին սոուսն էլ է սպիտակ լինելու, ես ուզում եմ այս ճերմակությունը պահպանենք, այս կեղևն էլ կմաքրենք, որպեսզի այո, ես 2 դանակ կվերցնեմ, մեկը ինձ, մեկը քեզ։ Ես կօգնեմ։ Ես 2-ն եմ ուզում, ինձ 3-ն է գալիս։ Այսպես։ Փորձենք կեղևը մաքրել, այնուհետև կսկսենք աշխատել։ Կեղևը շատ հեշտ է մաքրվում, սիրելիներս։ Մեկ այսպիսի հպումով ինքը արդեն մաքրվում է։ Կեղևը կմաքրենք, այնուհետև կկտրատենք։ Իսկ կտրատելու ենք ոչ մեծ, շատ փոքր ուրեմն կտորների վերածենք, պետք է ուղղակի 4 մասի բաժանենք։ Իսկապես շատ հեշտ է մաքրվում եւ ինձ հետաքրքիր է, եթե հեռուստադիտողը չցանկանա այս
կերպ անել, հնարավոր է նաև առանց գեղարվազրկելու, չէ՞։ Իհարկե, հնարավոր է։ Ես պարզապես որոշեցի, մի փոքր գիտես ինչու, անկեղծ որ լինեմ, մի փոքր դեղնացություն եմ զգում, որը ինձ դուրս չի գալիս այս պահին, դրա համար որոշեցի գեղևը մաքրել։ Հեռուստադիտողը իհարկե կարող է նաև չմաքրել, եթե շատ ճերմակ սունկ գտնի խանութից, իհարկե թող չմաքրի։ Ես այսօր ինձ հանդիպել է այս տարբերակը։ Բայց քանի որ հեշտ է մաքրվում, կարծում եմ որևիցե խնդիր չկա, իհարկե, որևիցե խնդիր չկա, եւ սիրելիներս կտրատելու ենք այսպես, կբաժանենք 4 մասի, որի տոտիկը մի փոքր երկար կլինին, այն էլ կտրեք, բայց այսպես 4 մասի շատ մանր պետք չի։ Այ այսպեսի կտորներ են մեզ պետք, որովհետև հիմքը ամբողջ այս միջուկը հենց կազմված է լինելու սնկից, այնպես որ շատ մանր պետք չի այն անել։ Համը այդպես ավելի լավ է զգացվում, որովհետև միջուկի համար շատ մանր տարբերակները սովորաբար համը կորցնում են ամբողջությամբ։ Իրավացի ես։ Մի հետաքրքիր բան հիշեցի, 3 խոհարարների միջազգային օրներ։ Ես քեզ շնորհավորում եմ այդ առիթով։ Շնորհակալություն։ Ինչպես Պողոսն է ասում, մենք պրոֆեսիոնալ խոհարարներ չենք, բայց այնուամենայնիվ փոքր առնչություն ունենք այդ դաշտի հետ։ Շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Ես ուզում եի հետաքրքիր բան հիշեցի հենց նոր պատմել։ Շատ կներես մի բան հավելեմ, որ յուրաքանչյուր շատ համեղ պատրաստող տնային տնտեսուհի շատ լավ խոհարար է եւ կարող ենք այդ առիթով բոլորին շնորհավորել։ Իրավացի ես, մենք երեք հենց դա էլ արեցինք Պողոսի հետ միասին, Պողոսի ինքը որպես տղամարդ նշեց յուրաքանչյուր տնային տնտեսուհի, մեր մայրիկները, մեր քույրիկները, մեր իրենց կանայք եւ մեր տատիկները բոլորը այո վարպետած վարպետ խոհարարներ են, որովհետև ամեն օր նեղություն են կրում մեզ համար եւ պատրաստում են այն համեղ ուտեստները, որոնցով մենք սնվում ենք եւ շատ շնորհակալ ենք նրանց համար, նրանց այդ նեղությունների, այդ այսպես ասած, նրանց համար հաճույք, բայց կողքից որ նայում ես, դրանք այո, նեղություն է նրանց համար։ Ամեն դեպքում շատ շնորհակալ ենք։ Եվ հետաքրքիր բան պատմեմ, հին հույները ունեին Աստված Ասկլիպիոս անունով, որը ուներ դուստր Հիգեն անունով, եւ այդ նա համարվում էր առողջության աստվածուհին։ Հիգենի անունով հենց կոչվեց հիգիենա բառը, այդպես ծնվեց հիգիենա բառը, այդ աղջկա անվան հետ էր կապված։ Նրանք ունեին խոհարար, շատ հավատարիմ խոհարար, որը համարվում էր խոհանոցի խոհարարության արվեստի մեծ վարպետ եւ աստվածուհի, ինչու ոչ նաեւ աստվածուհի։ Նրա անունն էր Կուլինա։ Եվ այդտեղից ծնվեց կուլինարիա բառը, որը նշանակում է բնականաբար խոհարարություն։ Այսպես տարածվեց այս անվան երկու տերմինները, այո, տարածվեցին այսպես։ Եվ հետաքրքիրը գիտես, որ նոր հիշեցի, չգիտեմ ինչու հիշեցի այս ամենը, բաղադրատոմսի հետ էր կապված եւ ամենաառաջին բաղադրատոմսը, որ թղթին է հանձնվել, դա եղել է Բաբելոնում, այսինքն որ գտել են հենց առաջին բաղադրատոմսը թղթին հանձնված գտել են Բաբելոնում, հետո եղել է այն հայտնաբերվել է նաեւ հին Եգիպտոսում եւ հին Չինաստանում։ Ու պատկերացրեք այդ բաղադրատոմսերով սնվել են կայսրերը, սնվել են աստվածները, թագավորները, այսպեսի հետաքրքիր բան։ Հիմա մեր բաղադրատոմսը աստվածային չէ, այսպես ասած, բայց շատ թեթև է։ Ես ուզում եի այս հերվից եկա, որպեսզի ասեմ սիրելի հեռուստադիտողներ, անպայման գրի առեք այս բաղադրատոմսը, որովհետև շատ թեթև է, դյուրամարս է, չնայած նրան, որ այստեղ լապշա ունենք, սերուցք եւ թթվասեր ունենք, դա ամենևին չի խանգարելու մեզ թեթև մարսել այս ուտեստը։ Գրի առեք անպայման կամ հետևեք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերին, որպեսզի հենց այնտեղից պեղեք այս բաղադրատոմսը։ Այո, ես խոստանում եմ ընթացքում անպայման նկարել, իսկ այժմ առաջարկում եմ կարճատև դադար գովազդ դիտենք, այնուհետև վերադառնանք ու շարունակենք առաջին ծրագիրը։ Սիրելիներս, բարի առավոտ, հուսամ չեք փոխել ալիքը, մեզ հետ եք մնացել առաջին ծրագրի հետ։ Մենք
շատ հետաքրքիր հյուր ունեինք, Սոնան զրույց արեց հետաքրքիր, ես էլ այստեղից լսում էի եւ ձերքի հետ անում էի իմ գործը։ Ինչպես սկզբում նշեցի, այսօր մենք պատրաստելու ենք տաքու տեստ, ինչի համար մեզ անհրաժեշտ էր սունկ, թթվասեր, սերուցք, բարձր յուղայնությամբ եւ պանիր։ Եվ իհարկե անպայման օգտագործելու ենք ֆունչոզա տարբերակով լապշաներ, մեր հովանավորների, մեր գործընկերների տրամադրած այս ուրեմն սենսոյ ապրանքանիշի հետաքրքիր լապշաներից ենք օգտագործելու։ Ես այստեղ ունեմ բրնձով տարբերակը եւ ունեմ հավկիթով տարբերակը։ Ինչպես սկզբում նշեցի, դեռ կորոշեմ, որ մեկով կպատրաստեմ, բայց կարծում եմ այս ուտեստի հետ համահունչ կլինի հավկիթով տարբերակը, չնայած նրան, որ ես անցյալ շաբաթ պատրաստել էի հավկիթով տարբերակ, շատ հավկիթով այս լապշաներից էի պատրաստել, շատ հետաքրքիր էլի համեղ տաքու տեստ, բայց այնուամենայնիվ այսօր էլի կպատրաստեմ այս լապշաներով։ Եվ իհարկե Այստեղ նշեմ, որ սունկը ես կեղևազրկեցի, ինձ այսօր այսպես էր հարմար, որպեսզի կեղևը մաքրենք, եւ այստեղ թավայի մեջ արդեն ունեմ բուսայուղը, հիմա պետք է արագ-արագ սկսենք սունկը տապակել, իսկ այս կաթսայի մեջ ես մի փոքր կխաշեմ մեր լապշան, հավկիթով պատրաստված այս հետաքրքիր լապշան, որը ներկայացնում է սենսոյի ապրանքանիշը։ Իմիջիայլոց սենսոյը ունի բազմազան մեծ տեսականի, դրանք սոյայի սոուսներ են, բրնձե քասախ է, շատ տարբեր լապշաներ են բրնձի եւ հավկիթով պատրաստված, այնպես որ կարող եք ինքներդ էլ օգտվել այդ ապրանքանիշից, ես վստահ եմ շատ գոհ կմնաք։ Ես ձեզ երաշխիքը տալիս եմ, որ շատ համեղ է եւ շատ որակով եւ իհարկե ունենք նույն ընկերության ներկայացրած մյուս ապրանքանիշը Mistral տարբերակը հատիկեղենի մեծ ընտրանին, այնտեղ կա բազմազան բրնձի տեսականի, հնդկաձավար, ծավար, ցորեն եւ այլն, շատ մեծ տեսականի կա, կարող եք դա էլ գնել եւ վստահեցնում եմ հաստատ չեք փոշմանի։ Եվ իհարկե ունի նույն Mistral ընկերությունը լավ կա ապրանքանիշի համեմունքները, որոնցից ես այստեղ այսօր օգտագործելու եմ մեր ուտեստի մեջ անպայման, այն մի մեծ տեսականի է, ինչ ցանկանաք այնտեղ կարող եք գտնել, այդ ես իմ զամբյուղը ունեմ եւ շատ գոհ եմ դրա համար, լավ կա համերի արվեստ, դա հոյակապ մի բան է։ Եվ իհարկե ունենք առավոտյան նախաճաշը, ինչպես դուք ականատես եք լինում, յուրաքանչյուր առավոտ Ясно Солнышкան մեզ ուրեմն հասնում է օգնության, մեր նախաճաշն է ապահովում, վարսակի փաթիլները, տարբերակները բազմազան են էլի, մրգային հավելումներով, կատնային պարզապես ամենադասականից սկսած վերջացրած ամենաէկզոտիկով ունեն նաև մեկ հոգու համար նախատեսված փոքրիկ պարկերով ուրեմն նախաճաշի տարբերակներ, շատ համեղ են, բալիկների համար էլ շատ անհրաժեշտ եւ իհարկե ունեն սպիտակաձավարի ալյուր, այդ ալյուրով էլ կարելի է թե աղանդեր պատրաստել, թե նախաճաշ պատրաստել, թե յուրաքանչյուր բան։ Ահա այսպես, հիմա անցնենք մեր տապակման պրոցեսին, սիրելիներս, ես տապակելու եմ բուսայուղի մեջ, իհարկե կարագ էլ կարելի է այստեղ ավելացնել, իսկ այստեղ կօգտագործեմ հենց այս տարբերակը, որովհետև շատ կարծում եմ սա ավելի համահունչ կլինի այս սոուսի եւ սնկի հետ միասին։ Ես շարունակում եմ իմ աշխատանքը, քիչ ավելի ուշ էլի կմիանաք խոհանոց եւ կդիտեք շարունակությունը, բայց հիմա խոսքս պետք է փոխանցեմ Սոնային, որովհետեւ Սոնան էլ ասելու բան ունի։ Այս պայն ես տեղափոխվում եմ խոհանոց Ադրինեի կողքին, տեսնելու թե նա ուր է հասել։ Ադրինե ջան, արի Սոնա ջան, ուր ես հասել։ Ուր եմ հասել, ասեմ թե ուր եմ հասել։ Սունկը ամբողջությամբ կեղևազրկվել է եւ նույնիսկ արդեն գազօջախի վրա է։ Արդեն գազօջախին է, սունկը հասցրել է նաեւ իր հյութը այսպես արտադրել, այսպես ասած բավականին փաստորեն հյութեղ սունկ էր, բավականին հյութ է հավաքվել այստեղ։ Այստեղ է ապացուցվում, որ
Կեղևազրկելը ճիշտ տարբերակ էր։ 92% սնկի հենց հյութ է պարունակում։ IS-ի արդեն ամեն բան ասում է։ Մեզ մնում է պանիրը քերիչով անցկացնել, քիչ ավելի ուշ կսկսենք իսկական գործընթացը, թթվասերը ավելացնել, կաթը ավելացնել, մի փոքր ալյուր ավելացնել, վերջում վրան լցնել պանիր եւ տեղափոխել ջեռոց։ Դա երևի թե մի փոքր ավելի ուշ։ Այո, այս պայն առաջարկում եմ միանանք այսօր լրատվականի մեր գործընկերներին, դիտենք այս ժամի ամենաթարմ լրահոսը, այնուհետև վերադառնանք ու շարունակենք առաջին ծրագիրը։ Եվս մեկ անգամ բարի առավոտ, սիրելի հեռուստադիտող։ Մենք լսեցինք Կարոյին։ Կարոն շատ հետաքրքիր, քիչ առաջ նրան նշում էի նաև, որ Կարո, ինչքան կարևոր էր հեռուստադիտողին փոխանցել որոշակի ինֆորմացիա մեր մազերի հետ կապված, թե ինչպես պետք է խնամել, ինչպես պետք է սնվել, ինչ չի կարելիներ եւ ինչ կարելիներ են անհրաժեշտ մեզ, որպեսզի ունենանք լավ խնամված վարսեր։ Այ այսպես, իսկ ես շարունակում եմ իմ աշխատանքը։ Սոնա ջան, որպեսզի քեզ մենակ չթողնեմ խոհանոցում եւ փորձեմ ինչ-որ բանով օգտակար լինել վերջապես։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա պետք է մեր աշխատանքը շարունակենք։ Ես ինչ եմ արել, սիրելիներս, արդեն այն նախատեսված լապշան, հավկիթով պատրաստված լապշան արդեն խաշվել է իմ մոտ։ Ընտրեցինք հավկիթով տարբերակը փաստորեն։ Ընտրեցինք հավկիթովը, որովհետեւ համահունչ է այս միջուկի հետ։ Բրնձովը կպատրաստենք մեկ այլ օր։ Այո, Սոնա, դու կարող ես ինձ օգնել եւ այս լապշաներ այսպես տեղափոխել համապատասխան տարայի մեջ։ Այս տարան ջեռոցի համար է նախատեսված, եփելու ենք այս ուտեստը ջեռոցում։ Սունկը շատ լավ ուրեմն տապակվել է, ամբողջ հյութը քաշվել է։ Մեզ մնում է այստեղ ավելացնել մի փոքր ալյուր։ Ահա։ Շատ քիչ ալյուր է պետք, երևի թե 1 ճաշի գթալ ալյուր է մեզ անհրաժեշտ։ Այսպես խառնեմ, այնուհետև ավելացնեմ թթվասերը եւ սերուցքը։ Շատ համեղ ուտեստ է, ես ինքս շատ եմ սիրում այս ուտեստը, որովհետև թե հագեցնող է, թե դյուրամարս է, թե հետաքրքիր համ ունի։ Այս կարծում եմ հետաքրքիր տարբերակ է նախաճաշի համար։ Ուշ նախաճաշի տարբերակ է ավելի, սա արդեն նախաճաշ չես համարի, սա արդեն ուշ նախաճաշ է, արդեն դեպի լանչ գնացող, այո, այդ տարբերակն է, որը շատ ժամանակին է, հենց այդ ժամի համար շատ հարմար է այս ուտեստը։ Ահա, այսպես։ Խառնենք, վրան ավելացնենք սերուցքը, ինչպես նշել եմ ամենասկզբում բարձր յուղայնության սերուցքը։ Առատորեն ավելացրեք, որովհետև այս հյութը, այս սոուսը շատ համեղ եմ փոխանցելու մեր սպագետին։ Եվ այստեղ համեմունքներից ավելացնելու ենք լավ կապրանքանիշի սև պղպեղը, այստեղ միայն սև պղպեղ եւ շատ դասական, շատ մեղմ, թեթև եւ հարմար այս համեմունքներից միայն դա, որովհետեւ ավելորդ հավելումներ, այո, ավելորդ համեմունքներ այստեղ պետք չեն։ Ոսկե գտալ։ Պատկերացրու սրանով էլ կլինի։ Կարող ենք մեր ուզած չափաբաժինը ստանալ հենց ոչինչ պատարագաղի օգնությամբ։ Մի լայֆխակ էլ ասեմ, այս պահին, եթե պատարագաղ է, այս շրջում եք հակառակ կողմից, եւ այսպես է կանում։ Էլի լայֆխակի տարբերակ կարելի ենք համարել սա։ Յուրաքանչյուր բան կարելի է մտածել, եթե ձեռքի տակ չկան անհրաժեշտ միջոցներ, ստեղծել։ Այո, ստեղծել իհարկե, որովհետև երբեմն հայտնվում ես այնպիսի պայմաններում, իսկապես քեզ, այո, անհրաժեշտ ինչ որ պարագաներ իրեր ձեռքի տակ չկա եւ պետք է մտածես ոնց դուրս գաս այդ իրավիճակից եւ նման բաները շատ օգնում են։ Պահի տակ հնարամիտ ես դառնում, պահի տակ այսպես միանգամից կախարդական ձևերով ելք ես գտնում։ Առհասարակ հնարամիտ լինելը շատ օգնում է կյանքում յուրաքանչյուր իրավիճակում։ Եվ
հետո ինչ ունենք էլ անելու։ Ես աղն էլ ավելացնեմ, կարծես թե աղը Չմոռանանք։ Էսա մոռանալու Պարտադիր է։ է։ Ահա։ Չնայած մենք պանիր ունենք, ուղղակի մեր պանիրը շատ աղի չէ, այնպես չէ որ աղի է, դրա համար աղ ավելացրեցինք։ Ահա։ Ամենագեղեցիկ պահն է, հիմա կլցնենք այս ամենը մեր սպագետիի վրա։ Վերջում կավելացնենք այս հրաշալի համեղ պանիրը։ Ես կողմ եմ խոսքը նկարել, որպեսզի հետո Այո, մեր հեռուստադիտողները մեր էջերում էլ գտնեն։ Եվ հեռուստադիտողի նորից հիշեցնենք, որ մեր յուրաքանչյուր վիդեո տարբերակները կարող եք գտնել մեր Facebook-յան էջում, հայատար գրելով առաջին ծրագիր եւ հետեւել բոլոր այն բաղադրատոմսերին, որը ես ներկայացնում եմ։ Այո, Facebook-ում վիդեո տարբերակով ենք տեղադրում, իսկ Instagram-ում նկարի տեսքով կլինի մեր էջում։ Տարածենք այն։ Խառնել պետք չի, պարզապես տարածենք։ Այստեղ կարող է նաև հավի կրծքամիս լինել։ Կարող էր, այո, իհարկե կարող էր, միանշանակ կարող էր, դե բայց այսօր կբավարարվենք այն ինչ ունենք։ Չէ, ուղղակի տարբերակներ, եթե Այո, տարբերակներ նախապատվություն կա։ Դու իրավացի ես։ Այո, էլի կլինի շատ ուրեմն հագեցնող եւ շատ դասական տարբերակ քո ասածը։ Այնպես որ սնկի եւ հավի համադրությունը իսկապես դասական տարբերակ է համարվում։ Այս բանը առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ։ 1 վայրկյան ես ավարտեմ, երևի թե պանիրն էլ ցույց տանք հեռուստադիտողը տեսնի, հետո արդեն կշարունակենք։ Ահա, ես էլ քեզ հետ համաձայն եմ այս պահին։ Ես մի փոքր շտապում եի, կարծես թե։ Ես հասկացա։ Կարելի էր, այո, մի տեսահոլովակ վայելել, ինչու ոչ, բայց դեռ ես գործ ունեմ անելու, այսպես։ Շատ լավ, կմնանք խոհանոցում։ Եվ իմիջիայլոց նշեմ, որ այս ուտեստի համար պանիրը պետք է շատ լինի։ Սա շատ կարևոր է, պանիրի շատ լինելը կարևոր է այս ուտեստում։ Այս դեպքում աղը ավելի քիչ երևի թե պետք է անենք։ Այո, լրիվ համաձայն եմ։ Աղը մաքսիմալ քիչ, ճիշտ է, մենք այսօր օգտագործեցինք, բայց կարելի է զերծ մնալ աղից։ Միշտ դու ավելացնում ես, ես հիշեցնեմ մեր լավագույն գործընկերոջ մասին, Կոկո ապրանքանիշի հավկիտները, դրանք մշտապես թարմ են, շատ սննդարար են, մուտք են գործել շուկա այս տարվա ապրիլ ամսից եւ տարբերվում են իրենց յուրօրինակ դիզայնի շնորհիվ։ Հեշտ հիշվող անուն եւ հեշտ հիշվող կարգախոս։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Այո, այսպես մենք ավարտեցի ես ուտեստի պատրաստումը, ընդհանրապես մնացել է տեղափոխել ջեռոց, սիրելիներս, ջեռոցում մնալու է շատ քիչ, 10 րոպե, որովհետև ամբողջությամբ եփված է, մեզ մնում է միայն որ պանիրը հալ չի։ Ինձ մոտ 180 աստիճանի տակ է տաքացրած ջեռոցը 10 րոպե եւ մեր ուտեստը ամբողջովին պատրաստ կլինի։ Ահա այսպես, ես պետք է կարգի բերեմ խոհանոցը։ Ես քեզ իհարկե կօգնեմ այդ այո, շնորհակալ եմ եւ մաքրենք մաքսիմալ մեր աշխատանքից հետո այնպես անենք, որ խոհանոցը կարգի լինի, ամեն բան իր տեղում լինի, որպեսզի վերջում մատուցելուց ոչ մի այսպես խանգարող բաներ չլինեն։ Քանի որ շատ մնացինք խոհանոցում, այս բանի տեսահոլովակ չենք դիտի, կդիտենք գովազդ, այնուհետև կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Եվս մեկ անգամ բարի առավոտ սիրելի հեռուստադիտող, ես ավարտել եմ իմ աշխատանքը, մեր համեղ ուտեստը եփվել է արդեն, միայն մնում է ջեռոցից հանել եւ մատուցել։ Շատ վստահ եկել եմ, քանի որ բոլոր աշխատանքները ավարտված են, ես եկել եմ արդեն համ տեսել ու ախորժակով։ Շատ ժամանակին ես եկել, այո։ Ես հիմա բերում եմ ջեռոցից մեր։ Ես գոնե այդ հարցում քեզ մի փոքր կօգնեմ։ Այ դու կարող ես դռնակը բաց արա։ Վաու։ Այո։ Կարծես թե զգույշ միայն թե, որովհետև այո։ Շատ տաք է։ Շատ տաք է, իսկապես շատ տաք է, բայց շատ գեղեցիկ, այսպես կարմրաթուշիկ ջեռեփուկ ստացանք, սպագետի, պանրի, սնկի եւ հետաքրքիր սոուսի օգնությամբ։ Սոուսի մեջ օգտագործեցինք սիրելիներս մի փոքր ալյուր, թթվասեր եւ սերուցք, բարձր յուղայնությամբ սերուցք։
շատ հեշտ պատրաստվող տարբերակ է, համաձայնվիր, որ այդպես է, չէ։ Այո, շատ։ Եթե տան պայմաններում լինենք, մենք կարծում եմ 15 րոպեում այս ուտեստը կարող ենք արդեն մատուցել, որովհետև ջեռուցում էլ շատ անհրաժեշտություն չկա երկար պահել այն, քանի որ բոլոր բաղադրիչները եփված են։ Հիմա փորձենք մատուցել։ Ինձ թվում է համեղ է ստացվել։ Այսպես որ կտրում եմ, ինձ թվում է փափուկ թխվածք եմ կտրում անկեղծ։ Բույրն էլ բավականին հաճելի է, ես կարծում եմ հիմա երբ փորձենք, Այո, մենք փորձենք ինչպես ամեն բան միշտ պարզ կլինի։ գոհ կլինենք եւ շնորհակալ շատ, որովհետեւ Ադրինեն յուրաքանչյուր առավոտ մեզ այնքան համեղ է կերակրում, որ չգիտեմ, շատ մեծ շնորհակալություն դրա Ինչի համար։ մասին է խոսքը, ինչ շնորհակալություն։ Ես անում եմ ամեն ինչ մեծ սիրով եւ հուսով եմ, որ հեռուստադիտողին կարողանում եմ մի փոքր օգտակար լինել, հենց այս հուշումների առիթով կապված, որովհետեւ մշտապես բարդ է առավոտյան արթնանալ եւ որոշել ինչ պատրաստել, բայց միգուցե իմ բաղադրատոմսերը օգնում են նրանց։ Իսկ եթե իմը չեն օգնում, ամեն օր ասելու եմ այս բանը, եթե իմը չեն օգնում, ապա 6:15 ամեն օր միացեք Պողոսին։ Պողոսի բաղադրատոմսերը վստահ եմ շատ կօգնեն ձեզ։ Եվ ընթացքում նաև մեր լիկային չմոռանանք, որովհետև լիկան պատրաստում է հրաշալի թխվածքներ, համեղագույն թխվածքներ եւ իմիջիալոց հեռուստադիտողին մատուցում է էլի շատ թեթև աղանդերների տարբերակներ, այնպես որ դիտեք նաև լիկային պատրաստված է սիրով հաղորդումը, որը էլի շատ համով եւ հետաքրքիր է։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ, միացեք եւ Ադրինեին, եւ Պողոսին, եւ Լիկային, եւ կունենաք նախաճաշի, ճաշի եւ ընթրիքի, նաեւ համեղ քաղցրեղենի շատ հագեցած տարբերակներ, ու էլ ընդհանրապես չեք մտածի ինչ եփել այսօր, ինչպես կերակրել ընտանիքի անդամներին, մանավանդ երբ ընտանիքում ապրում են մարդիկ, որոնք տարբեր նախընտրություններ ունեն, դա ավելի է բարդացնում մեր շատ սիրելի մայրիկների, տատիկների գործը։ Այո, դու իրավացի ես եւ ես ընդհանրապես կասեմ ոչ միայն միացեք մեզ, այլ միացեք մշտապես ATV-ին, որովհետեւ ATV-ին լիքը շատ սիրուն եւ հետաքրքիր հաղորդաշարներ կան, որոնք շատ տրամադրություն բարձրացնող են, ուսուցանող են, զվարճալի են, հետաքրքիր են, այնպես որ մնացեք մշտապես ATV-ի հետ։ Այո, մենք ընտանեկան ալիք ենք եւ մեր հաղորդումները ամբողջ ընտանիքի համար են։ Այո, դու իրավացի ես մի փոքր ես օգնեմ ինչ որ բանով։ Ինձ դժվար է լինում լցնելը, բայց ստացվեց։ Գիտես ինչ, ինձ այստեղ գիտես ինչ է պակասում։ Կանաչ գույններ պակասում, բայց ես կանաչը ուզում եմ փոխարինեմ կարմիրով, միանգամից հիշեցի, որ մենք կարող ենք Ինչ ես մտածել, ես շատ մենք կարող ենք սենսոյ ապրանքանիշի կետչուպով կարող ենք զարդարել։ Սա քաղցր տարբերակն է, քանի որ Կարենը այստեղ չկա, կարող ենք կծուչ օգտագործել, այո։ Ես կարծում եմ կարելի է ինչ որ ձևով մոդելավորել այն եւ այդպես ճաշակել։ Սա էլ փորձենք այլ ձևով զարդարել, որպեսզի գույն ստանանք։ Ես իհարկե մեր edge-ի համար շատ գեղեցիկ նկար հիմա կանեմ։ Ահա։ Այ այսպես։ Հիմա փորձենք գնալ այնտեղ եւ ճաշակել։ Ես ափսեները վերցնեմ։ Ու միասին գնանք։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն այս գեղեցկագույն ուտեստի համար։ Անուշ լինի։ Հիշեցնենք, որ այն մի փոքր ավելի ուշ նախաճաշի տարբերակ էր այսօր մեզ մոտ եւ իհարկե հետո լանչի համար էլ կարելի է պատրաստել եւ ճաշակել ամբողջ ընտանիքի ամբողջ անդամներով, որովհետեւ իսկապես շատ թեթև է ստացվել եւ միայն սունկը երևի մի քիչ ավելի ճաշակի հարց է, մնացած առումներով պետք է որ բոլորը ամեն ինչ սիրեն, ինչ կա այս ուտեստում։ Այո, իրավացի ես, եթե կան մարդիկ, ովքեր սունկ չեն սիրում, չեն նախընտրում, կարող են փոխարինել հավի կրծքամսով, ինչպես դու նշեցիր, կամ եթե
ավելի շատ են սիրում երկուսն էլ, թող երկուսը միքսեն իրար հետ եւ այդպես ճաշակեն։ Ամենադասական սպագետիի տարբերակներից էր սա, որը ինձ թվում է յուրաքանչյուր մարդ էլ սիրում է եւ համարյա թե բեշամել սոուսին մոտիկ այս սոուսը դա էլի դասական է եւ շատ համեղ, այնպես որ սիրելիներս բաղադրատոմսը քիչ ավելի ուշ կտեղադրենք մեր էջերում եւ դուք եթե չեք հետեւել այս ընթացքին, ապա կգտնեք մեր էջերում։ Ես հուսով եմ, որ հետևել եք, որովհետև ընթացքն շատ հետաքրքիր էր։ Ինձ հետաքրքրում է դու գիտեմ, որ նախաճաշ միշտ անում ես եւ կողմնակից ես, որպեսզի բոլորս նախաճաշով սկսենք, բայց ավելի լանչի թե ընթրիքի մարդ ես, ավելի շատ որն է ստացվում այս ծանր զբաղվածության մեջ հասցնել։ Ծանր զբաղվածության մեջ այդ կարգոկանոնը մի փոքր խախտվում է, բնականաբար ժամային առումով կարող է մի քիչ շուտ ուտես երկար ժամանակ, հետո չհասնես ուտել կամ ամբողջ օրը չուտես ու հանկարծ արդեն գաս հասնես ընթրիքի ժամին։ Ես այնուամենայնիվ կողմնակից եմ բոլոր ժամերին սնվել, նախաճաշ, ճաշ, ընթրիք։ Ես ինքս սիրում եմ համեղ ուտել, ինձ համար ժամ անկեղծ, եթե անկեղծ լինեմ իմ հեռուստադիտողի հետ, ժամային այսպես խտրականություն չունեմ, որ ժամին ինձ պետք լինի ընթրել, ճաշել, չգիտեմ ինչա կանեմ ես դա։ Այնպես որ ճիշտ է, ամեն բան չափի մեջ, ամեն բան իր տեղում, բայց այնուամենայնիվ ձեզ մի զրկեք ոչ մի բանից, հասցրեք յուրաքանչյուր պահին, երբ կա հնարավորություն անպայման որևէ բան ուտելու։ Ինչպես ասում են, մեկ կյանք ենք ապրում եւ իրականում պետք է օրվա մեջ շատ անգամներ ուտել քիչ չափաբաժիններով եւ ոչ թե չուտել ամբողջ օրվա ընթացքում եւ երեկոյան ուտել շատ մեծ չափաբաժնով եւ գիրանալ։ Այդպես նաեւ առողջ չի ստացվում։ Ես միայն մի փոքրիկ հավելում, ոչ միայն սնունդն է նպաստում գիրանալուն կամ շատ նիհարելուն, այլ նաեւ քունը։ Դրանք փոխկապակցված են միմյանց, այնպես չի որ ասում ես կերա գիրացա, միայն դրանից չի մարդը գիրանում։ Նախ պետք է հետազոտվել բժշկի մոտ անպայման, հետո կարգոկանոնի վերածել ամեն ինչը, թե սննդակարգը, թե քունը, որպեսզի լինենք առողջ, լինենք այնպիսին, ինչպիսին մենք ուզում ենք մեզ տեսնել։ Այսքանը։ Շնորհակալություն, որ առավոտը սկսեցիք մեզ հետ, ձեզ օրվա լավ շարունակություն ենք մաղթում, շատ լավ օր ձեզ, հետո արդեն հանգստյան օրերի մասին կմտածենք միասին, վաղը միանում եք առաջին ծրագրին առավոտյան 9:50-ին։ Այո, ամենակարևորը եւ ես էլ ասեմ, լավ մնացեք, ամենակարևորը թող խաղաղություն լինի, բոլորս առողջ լինենք, Աստված պահապան։